Օրհնյալ լինի Տերը, փառք Աստծուն, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, սրտանց գոհություն մեր Աստծուն։ Այսօր էլ Տերը իր խոսքի համեմատ իր ժողովրդի մեջ է։ Մի բան հիշենք, որ ես գուցե հաճախակ եմ կրկնում, բայց պիտի նորից ասեմ, Աստվածաշունչը հատուկ գիրք է։ Աստվածաշունչը տարբերվում է մնացած բոլոր գրքերից, ինչ որ կա աշխարհի վրա։ Ինչով է տարբերվում, ասեմ։ Աստվածաշունչը այն գիրքն է, որ որտեղ որ կարդացվում է, որպեսզի հասկանան, այնտեղ ներկա է գրքի հեղինակը, Աստված։ Ուրիշ գրքեր այդպեսին չեն։ Դու կարդում ես որևէ մեկի գիրքը, բայց հեղինակը քո հետ չի։ Այնքան ինչքան որ կարողացար հասկանալ, քեզ բացատրող ու բացող չկա։ Բայց Աստվածաշունչը, այսինքն Աստծո շնչով գրված այս գիրքը, այն գիրքն է, որի ընթերցման ժամանակ ներկա է հեղինակը։ Ինչի համար? Որովհետև իրոք մեզ պետք է իր ներկայությունը, իր խոսքերը լսելու ժամանակ։ Որովհետև Աստվածաշունչը խոսում է եւ մարդկանց տեղեկացնում է այն բաները, որ մարդու աչքից, զգայարաններից էս ֆիզիկական ծածկված է, որ մենք չենք կարող այս աչքով տեսնել, ականջով լսել։ Ով է տեսել դրախտը ձեր միջից, ով է տեսել դժոխքը ձեր միջից, թեպետ Աստված եղել է, որ մարդիկ եղել են, որ ցույց է տվել եւ հետ է բերել վկայության համար, դա եղել է, բայց ընդհանրապես հիմնականում չենք տեսել, չէ՞։ Եվ շատ ուրիշ բաներ։ Դրա համար Տերը ներկա է, որպեսզի օրհնի մեզ եւ մեր միտքը բացի, մեր սիրտը բացի հասկանալու այս խոսքերը։ Փառք Աստծուն։ Ինչու եմ այսպես ասում, որ մենք հավատանք, հավատքով լսենք իր խոսքը, նաև ինչ որտեղ նաև այսպես մարդի սրտում պիտի աղոթ քանի Տեր, օգնիր ինձ, բացիր, դու ներկա ես այստեղ, հասկանամ քո խոսքերը։ Եվ քայլ կատարեմ իհարկե։ Ես ուզում եմ Ծննդոց գրքից մի հատված կարդամ եւ դրա հետ կապված միտքը շարադրեմ։ Ծննդոց 24-րդ գլուխ 54-ից 55 համարները, ինչ այդ հիշեցնեմ, այս պահի ինչ էր։ Հիշում եք, Աբրամը Աստծո մարդ էր եւ ինքը երբ որ ժամանակ եկավ, որ իր զավակի համար, Իսահակի համար կին պիտի ընտրեր, ամուսնացրեր Իսահակին, նա իր տան վերակացուին Եղիազարին, Դամասկացի Եղիազարին հատուկ պատվերով ուղարկեց իր հայրական տունը։ Այսինքն որտեղից որ ինքը դուրս եկել հասել էր այդ վայրը, հիմա նա ուղարկեց հենց այնտեղ, ասեց այնտեղից կընտրես իմ զավակի համար կին։ Եվ ասեց որ Աստված քեզ հետ կլինի ու կօրհնի կհաջողի։ Եթե հիշում եք ինչպես եղավ, ասում է Եղիազարը եկավ այդ վայրը, այդ տեղը, ինքը աղոթք արեց Տիրոջը, ասեց Տեր, խնդրում եմ, դու ցույց տուր այն աղջկան, որին պիտի Իսահակի համար կին բերեմ։ Թող այսպես լինի։ Նա մի նշան խնդրեց, ասեց այն կինը, որ այն աղջիկը, որ կգա եւ ջրհորից ջրորի մոտ էր ինքը կանգնել, ջրորից ջուր կհանի, կառաջարկի ինձ խմել եւ նաեւ կառաջարկի նաեւ ուխտերով են գնացել, ուխտերին խմեցնել, ես էդի նշան կհամարեմ, որ հենց դա այլ քո որոշած անznավորությունն է, որ պիտի կին լինի Իսահակի համար։ Ասում եմ հենց այդ խոսքի վրա այդպես էլ եղավ։ Հիշում եք, Ռեբեկան եկավ, չէ, եւ դա արեց։ Այսինքն տեսավ, նշան տվեց Աստված, որ իրոք ես քո հետ եմ։ Եվ երբ որ հարցը եկավ արդեն տանելու, կուզեմ արդեն այդ պահը կարդամ ձեզ համար, Ծննդոց 24-րդ գլուխ 54-56 խոսքերը, ասում է. «Եվ կերան, եւ խմեցին ինքը եւ այն մարդիկ, որ նրա հետ էին, եւ գիշերը մնացին, եւ առավոտած վեր կացան, եւ նա ասաց. Ինչ ճանապարհ դրեք դեպի իմ Տերը։ Եվ նրա եղբայրն ու մայրը ասացին. Թող աղջիկը մի քանի օր կամ 10 օր մեզ մոտ կենա, հետո կգա։ Եվ նա ասաց նրանց. Ինձ մի ուշացրեք, որովհետև Եհովան Տերը հաջողել է իմ ճանապարհը։ Ինձ ճանապարհեցեք եւ ես իմ Տիրոջը մոտ գնամ։ Փաստորեն համաձայնվեցին, որ աղջկան տան, բայց այսպիսի բան ասեցին։ Այդ տան ասեցին. թող մնա, աղջիկը ոնց որ կմնա մի քանի օր կարոտը կառնենք, դե պիտի ուղարկեին հերու երկիր, Աստված գիտե դու երբ կտեսնեին, հա, համել դուք կմնաք, ձեզ պատիվ կտանք, մի 10 օր այդպես։ Բայց ինչ ասեց այս մարդը, ասենց ասած Եղիազարը, ասեց չէ, ինքը չհամաձայնվեց, չէ, չուզեց։ Պատճառն էլ ասեց Աստված իմ ճանապարհը բացել է։
Աստված օրհնում է, Աստված հաջողություն է տալիս։ Ոնց որ եկա, հաջողվեց, Աստծո նշանն էլ տեսա, այլ ես դադար չեմ տա, ընդմիջում չեմ տա։ Չեմ հետաձգի, չեմ ուշացնի, նստեմ ձեզ հետ քեֆ անեմ, ուրախանամ, վատ բան չէին առաջարկում, պատիվ էին տալիս։ Բայց ասես չէ, քանի Աստված իմ ճանապարհը բացել է, հաջողել է, ես պիտի անեմ, ոնց որ ավարտին հասցնեմ։ Այն առաքելությունը, այն նպատակը, որով ինձ իմ Տերը ուղարկել է, ես պիտի կատարեմ։ Գիտեք, էսի Տիրոջը ճանաչող մարդու նաև խոսքերն է ինչ առումով։ Իրոք ինքը հասկանում էր, որ հաջողությունը Աստծուց է։ Նաև Աստծուց էլ նշան էր տեսել, որ իրոք Տիրոջ ձեռով ամեն բան լինում։ Աստված է դուռ բացողը հաջողության, եւ էդ էլ ընես չի, որ միշտ բաց է։ Հնարավոր է անոք գտնվի, անտարբեր գտնվի, կամ արանքում մի բան գցի, մի բան փոխվի այնտեղ, եւ իրոք Տիրոջ ձեռքն էլ օրհնությունն էլ գնա։ Ամենայն դեպս իրոք մարդը մի բան պիտի հասկանա, երբ որ ինքը տեսնում է, որ Աստված իրեն հաջողություն է տալիս, պիտի ուրիշ բաներով էլ իր, ասենց անձը կյանքը չզբաղեցնի, այլ հետևի, որ ինչ որ Տերը որոշել է իր կյանքում կատարվի։ Եվ կուզեմ մի գործի մասին խոսեմ Աստծո, որ ամեն մարդու հետ կատարում է եւ ամեն մարդու համար դրա Աստծո մոտ ժամանակ կա որոշված։ Քրիստոսին հավատալու գործի մասին կուզեմ խոսեմ եւ հավատալով Աստծուն դառնալու, ապաշխարելու մասին կուզեմ խոսեմ։ Մեկը գուցե սպասում էր սրան, որ գուցե մեկին Աստված մի լավ գործ է տվել, այ իրոք պիտի հետևեմ ու հասնեմ օրհնությանը, գուցե ես ասեի, չէ, բայց հավատացեք, եթե մարդը ինքը իր համար մի կարևոր գործ պիտի անի երկրի վրա, այդ կարևոր գործերից մեկը հանդիսանում է ապաշխարելը, Քրիստոսին հավատալը, որտեղ դա շատ անհրաժեշտ է մարդու համար։ Գուցե շատ բաներ կա, որի համար գործում ենք, աշխատում ենք, չարչարվում ենք, բնական է մենք մեր համար մտածելով ենք անում կամ մեր սերունդի, մեր զավակների, էլի ուզում ենք մեզ համար լավ լինի, բայց ասում եմ, հավատալու գործը, ապաշխարելու գործը ամենակարևոր գործերից մեկն է։ Իրականությունը էս է, որ մարդը առանց Աստծո, նկատի ունեմ առանց Աստծուն դառնալու, իր ընթացքով, իր ապրելով, մոտենում է իր կորուստին։ Սա ոչ թե վախեցնելու հարց է, սա իրականություն է։ Եթե բժիշկը մեկին ասում է մի ցավի հիվանդության մասին, բժիշկը չի ուզում վախեցրած լինի, նա իրականությունն է վերհանում։ Սուրբ Գիրքն էլ ներկայացնում է, մեղավոր մարդուն սպասում է ահավոր ապագա, հավիտենական դատաստան, կա օր, դատվելու օր, կա օր, որ պիտի քննվի ամեն մարդու գործ, որ ամեն մարդ այս երկրի վրա ինչ որ արել է, ինչ գործել է այս մարմնի մեջ, պիտի դրա համար կանգնի իր արարչի, իր ստեղծողի առաջին, որը իր կյանք տվողն է եւ իր սկիզբն ու վերջն է, սկիզբա տվել կյանքով, նրա ապագան էլ պիտի որոշի Աստված։ Եվ պիտի պատասխանի մարդը Աստծուն։ Եվ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ արդար Աստված համապատասխան պիտի բանանի, վերաբերմունք ցույց տա ամեն մեկին, ով ինչպես որ վարվել ու ապրել է։ Եվ ոչ մեկ չի կարող այդ օրը մաքուր կանգնել, արդար կանգնել Աստծո առաջին եւ դատաստանից ազատվել, որը հավիտենական տանջանքն է, հավիտյան տանջվելն է։ Ոչ ոք, եթե նրա մեղքերը սրբված չլինեն, ոչ ոք այդ օրը չի կարող իր բարի գործերով արդարանալ, որտեղ իր չար գործերը, մեղավոր գործերը իր դեմ են դուրս գալու, խոսելու, վկայություն լինելու։ Միակ այն մարդիկ կարող են սենց ազատվել եւ կյանք ունենալ, որոնք նվեր են ստացել Աստծուց ներումը, որոնք Քրիստոսին հավատալով ապաշխարել ու դարել են դեպի Աստված։ Տեղ կար Տեր Հիսուս Քրիստոսը, որպեսզի բացահայտի այդ կարևոր կարիքը մարդկանց համար, եկան խոսեցին, որ մարդկանց հետ ինչեր կատարվեց, շատ ծանր բաներ էր կատարվել, Տերը ասեց, եթե չապաշխարեք, ամենք դել կկորչեք։ Ղուկաս ավետարան 13-րդ գլուխ 3-րդ խոսքն է դա ասում։ Այսինքն մարդուն սա է սպասում, որ ամենքի համար կորուստի ապագա կա, որովհետև մեղավոր է մարդը, ինչքան էլ ջանք անում իրան մաքուր պահի մևնես այթակում է։ Եվ մարդու համար իրոք, եթե ուզում է մարդը իր համար բարիք անել,
Նա ինքը պիտի մտածի այդ օրվա մասին իր ապագայի համար։ Շատ բաների մենք պատրաստվում ենք, օրինակ զավակ ենք ունենում, պատրաստություն ենք տեսնում, որ իրանց համար օրինակի համար, ասենք, կրթության միջոց, օրինակ ստեղծենք, գուցե տուն դնենք, հարսանիք անենք, ոսկեղեն գուցե օրինակի համար առնենք, չէ, բաներ կա, որ ապագայի հետ կապված պատրաստվում ենք։ Բայց իմաստուն է այն մարդը, որ այս ապագային է պատրաստում իմանալով, որ կա այս բանը, որ հանդիպման օր կա, դատաստանի օր կա, եւ պիտի մարդը կանգնի Աստծո առաջին, եւ իր ամբողջ կյանքով պիտի պատասխան տա։ Եվ սրա համար, ասենք, Տիրոջ պատվերը էսա, ապաշխարեցեք, հենց Հիսուս Քրիստոսը, որ սկսեց խոսել ու քարոզել, ասեց ապաշխարեցեք, չէ, որտեղ երկնքի արքայությունը մոտեցել է, այսինքն այս քայլով դուք կարող եք մտնել, Աստված մոտեցրել է ձեզ Աստծո թագավորությունը, ապաշխարությունով կարող եք մտնել Աստծո թագավորության մեջ եւ լինել Աստծո ղեկավարության ներքո, որտեղ չկա արդեն տանջանք, այլ կա կյանք, այսպես է։ Եվ ինչպես ամեն բարիք, ապաշխարությունն էլ մարդուն տրված Աստծուց եղած բարի հնարավորություն, այսինքն Աստված է այս հնարավորությունը տալիս։ Եթե Աստված չանի այդ շնորհը, այդ նվերը, այդ հնարավորությունը չտա, մարդը չի էլ կարիք զգա դրա եւ ոչ էլ ոչ մի քայլ կկատարի։ Իհարկե, կարճ եթե ասեմ ինչ է նշանակում ապաշխարել, այդ նշանակում է էսա, մարդը ապրում է իր խորհուրդներով, իր ցանկություններով, որոնք շատ տեղերում չար են, վատն են, իր գործերով, կա նախանց, կա խաբել, կա ստել, եւ այս բոլոր, այսինքն մեղսալից կյանքով է ապրում։ Ապաշխարել նշանակում է թողնել, մարդը որոշում է, որ թողնի իր չար գործերը, խորհուրդները, ինքնագլուխ կյանքը, դառնա դեպի իր արարիչը, Աստծուն, Քրիստոսին, ընդունի իր համար Տեր ու Փրկիչ, դառնա դեպի Աստծո կամք, դառնա դեպի Աստծո խորհուրդ, Աստծո միտք, Աստծո ուզածով ապրի։ Այս որոշումն ու ընտրությունը կհանա հավատալով Հիսուս Քրիստոսին։ Եվ ինչպես ասացինք, սա մի հատ բարի հնարավորություն, այսինքն Տերը պիտի բացի, Տերը պիտի հնարավորություն տա։ Տերը նվեր պիտի անի, շնորհ պիտի անի, թե չէ ոչ մեկս էլ չենք հասկանա այս կարիքը, ինչպես շատ ժամանակ հենց ապրում ենք առանց այդ կարիքը տեսնելու, հազար հարցեր ենք լուծում, բայց այդ հարցը չենք ուզում լուծածել, որովհետև չենք տեսնում մի կարևոր բան։ Բայց մարդու համար այո կա Աստծուց որոշված գոց, որ Աստված հնարավորություն է ստեղծում, մեզ հետ աշխատանք է տանում։ Այս աշխատանքի շնորհիվ մենք հասկանում ենք ով ենք, ուր ենք գնում, ինչ է մեզ սպասում եւ Աստված մեզ համար ինչ փրկություն է պատրաստել։ Շնորհիվ սրա մեր միտքը բացվում է, մենք գիտակցում ենք։ Աստծո եղած բաները մեզ համար իրական ու ռեալ է դառնում եւ կարեւոր է դառնում։ Բայց այստեղ մենակ Աստծո գործը չի, երկկողմանի է։ Մարդը որ հասկանում է, մարդը պիտի նաև իր քայլը կատարի։ Որտեւ շատերը հասկացել են, լավ հասկացել են, իրենց համար պարզ ու հստակ է, հեքիաթ չի այդ իրականությունը։ Ինչպես այս իրականությունն է, այնպես էլ Աստծո ներկայացրած իրականությունն է, իրական։ Բայց տեսնում ես քայլ չեն անում։ Այսինքն մարդու որոշումը կա, ընտրությունը կա այստեղ։ Դեպի Աստված գնալու քայլը կա։ Միայն գիտակցելն ու հասկանալը չի։ Իհարկե նաև ապաշխարության մեջ Աստծո կողմը էս է, որ Աստված պատրաստել է արդեն մեզ համար։ Երբ որ մենք դառնանք իրեն, մի գործ է արել Հիսուս Քրիստոսին խաչելով եւ հարություն տալով, որ շնորհիվ դրա մեր մեղքերը կջնջվեն։ Մենք ներում կստանանք Աստծո մոտ, մենք կընդունվենք Աստծո մոտ։ Մենք կհաշտվենք ու խաղաղության մեջ կմտնենք Աստծո հետ, Աստված մեր բարեկամը կլինի, ոչ թե մեզ դատող դատավորը։ Շնորհիվ Քրիստոս Հիսուսի է դա, այսինքն իրոք Աստծո շնորհ է, նվեր է Աստված արել, ամեն ինչ արել է, որպեսզի մենք կարողանանք ապաշխարենք։ Եվ ասենք, կուզեմ կարդամ օրինակ Գործք առաքելոց թղթից 17-րդ գլուխ 30-31-րդ խոսքերը, որ այսպես է խոսում քարոզում Պողոս առաքյալը սրա հետ կապված, այս թեմայի հետ կապված։ Ասում է, բայց Աստված գիտության ժամանակները անտես անելով հիմա մարդկանց պատվիրում է ամենին ամենտեղ ապաշխարել։ Մեկ օր հաստատեց նրանում աշխարհս արդարությամբ պիտի դատե այն մարդի ձեռովը,
որ սահմանեց նրանով ամենին հավատ տալ, որին մեռելներից հարություն տվավ։ Այսինքն մինչև որ կգա այդ դատաստանի օրը եւ դա ում ձեռով ալնում, ասեց նրա ձեռով ում որ ինչ արեց հարություն տվեց։ Հիսուս Քրիստոսի ձեռով պիտի լինի։ Մինչև որ այդ օրը կգա, մինչև որ Տերը կդատի մեղավոր աշխարհին, այդ մեղավոր աշխարհի համար փրկության շնորհն է առաջարկում, նվերը, ձրի նվեր, վերցրեք։ Քրիստոս ամեն ինչ արեց մեզ համար։ Մեզ պետք է թողնել մեղքը, դառնալ դեպի Աստված եւ Քրիստոսով ընդունել փրկությունը եւ այդ օրը չդատվել։ Ասում եմ, տգիտության ժամանակներ ենք ունեցել, այսինքն չհասկացող, խավար, որ ոնց ուզե ապրել ենք։ Ու չենք էլ մտածել, որ դրա համար հաշիվ տալ կա, բայց հիմա Աստված ինչ է անում, անտես է անում։ Արել ես։ Դառիր Աստծուն հասկանալով, զղջա, խոստովանիր, խնդրիր Տիրոջը, որ ների քեզ Հիսուս Քրիստոսի գործով եւ ընդունիր իրան քեզ որպես Տեր Թագավոր, մտիր իր իշխանության տակ։ Ասում եմ, Աստված ամեն տեղ բան է անում, մարդկանց պատվիրում է ինչ ապաշխարել։ Իրոք սա կարևոր կարիք է։ Եվ այս կարիքը, ասենք, կարիքի համար սրա հոգալու համար Աստված նախորոք արդեն գործ արել եւ ամեն մեկիս կյանքում էլ առանցին, այսպես տեսնում ենք, գործ է անում։ Այսինքն ամեն մեկս ունենք Տիրոջից ժամանակ, երբ որ Տերը գործի մեզ հետ, մենք պետք է ուշադիր լինենք։ Ես կուզեմ հատկապես սրա վրա ուշադրություն դարձնենք, այո, որ ես սկզբից խոսեցի։ Աստված մարդուն հաջողություն է տալիս, բայց մարդը պիտի ուշադիր լինի, որ այդ հաջողությունը իր ընդունի, չհետաձգի, չձգձգի, ասենց ասած չմերժի, չանարգի, այլ ինչպես Եղազարը ասես, Տերը տվել է, ես մինչև վերջ եթամ, մինչև վերջ դրան հասնեմ։ Ուզեմ նաև կարդամ Գործք առաքելոց 16-րդ գլուխ 13-ից 15 խոսքերը, այստեղ մի կնոջ մասին է վկայություն տալիս, որ դառավ Տիրոջը, լսեք ինչ է ասում։ Ասում է, եւ շաբաթ օրը Պողոսն է պատմում, որ առաքյալն էր Աստծո, եւ շաբաթ օրը քաղաքից դուրս գնացինք դեպի գետը, ուր որ սովորեինք աղոթք անելու, եւ նստած խոսում էինք ժողոված կանանց հետ։ Եվ մի կին անունը Լիդիա, ծիրանավաճառ, Թյուատիր քաղաքիցը, Աստվածավախ, լսեց, որի սիրտը Տերը բացավ, որ Պողոսի խոսքերին մտի կանե։ Եվ երբ որ նա եւ իր տունը մկրտվեցան, աղաչելով ասաց. «Եթե ինձ Տիրոջ հավատացած համարեք, մտեք ին տունը մնացեք», եւ բռնադատելով տարավ մեզ։ Հետաքրքիր է, այստեղ ներկայացված է եւ Տիրոջ գործը եւ մարդու գործը, որ միասին են այս հարցում։ Ինչ է ասում։ Ասում է, այս կինը ուշադրություն դարձրեց Պողոսի խոսքերին եւ Տերը բացեց իր սիրտը, այս կնոջ սիրտը, որ նա հասկանա այդ խոսքերը, ուշադրություն դարձնի այդ խոսքերին։ Այսինքն Պողոսի խոսացած քարոզած Քրիստոսի մասին խոսքը իրական էր այս կնոջ համար դառավ։ Ինքը հավատաց այդ խոսքերին, նրա համար ռեալ ու ճշմարիտ էին դրանք, հեքիաթ չէին։ Մի լեգենդ ու առասպել չէր, որ պատմվում էր։ Բայց ով էս բանարից, ով նա լուսավորեց այս կնոջը, սիրտը բացեց, ով ասում, Տերը բացեց։ Բայց ինչ կատարվեց, հասկացավ, գիտակցեց, ինքն էլ իր կողմից իր քայլը կատարեց, ընդունեց, քայլ կատարեց, հոժարվեց, Քրիստոսին կանչելու որպես իր փրկիչ ուտեր եւ անգամ ինչ արեց, մկրտվեց գրված է։ Իսկն եւ Տիրոջ գործ եւ Աստծո մարդու գործ, այսպես է։ Եվ փաստացի մի բան ենք հասկանում, որ Աստված ամեն մարդու հետ գործում է եւ մարդը պիտի ուշադրություն դարձնի, որ այն ժամանակում, որ Տերը այս հարցով իր հետ գործ է անում, ինքը Տիրոջը տեղ տա, Տիրոջ հետ հոժարվի, ասած այդ օրհնյալ հաջողությունից ինքը իրեն չզրկի հանկարծ։ Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլխից պիտի կարդամ 18-րդ խոսքից եւ մինչեւ 6-2-ը։ Հələ տեսեք ինչպես է Պողոս առաքյալը ներկայացնում այդ ժամանակի հետ կապված։ Մինչ այդ ինչ է ասում Պողոսը։ Բայց այն ամենիցը ամեն աստվածանից է, որ մեզ իրեն հետ հաշտեցրեց Հիսուս Քրիստոսի ձեռովը եւ մեզ հաշտության պաշտոնը տվեց։ Որտեւ Աստված էր Քրիստոսում, որ աշխարհը հաշտեցրեց իրեն հետ եւ նրանց հանցանքները չհամարեց նրանց եւ հաշտության խոսքը մեր միջումը դրավ։
Արդ Քրիստոսի կողմից պատգամավորություն ենք անում, իբրև թե Աստված է հորդորում մեզանով, աղաչում ենք Քրիստոսի տեղը հաշտվեցեք Աստծո հետ։ Աստված նրան, որ մեղ չգիտեր, մեզ համար մեղ կարավ, որ մենք Աստծո արդարությունը լինենք նրանում։ Եվ մենք գործակից լինելով նաև աղաչում ենք, որ դուք Աստծո շնորհքը զուր տեղը չընդունեք, որովհետև ասում է. ընդունելի ժամանակումը լսեցի քեզ եւ փրկության օրումը օգնեցի քեզ։ Ահա հիմա է ընդունելի ժամանակը եւ ահա հիմա է փրկության օրը։ Տեսեք, նախ ներկայացրեց թե Տերը ինչպես է մեզ հաշտեցնում իր հետ։ Աստված իր որդուն միջոցով հաշտություն հաստատեց մեր իր միջև, վերցվեց ամեն բարկությունը եւ հիմա ասում է կանչում է ամենքին, խնդրում է, եկեք հաշտվեք Աստծո հետ, իր ծառաների միջոցով, ասում է, ինչպես Քրիստոսի տեղը մենք էլ ասում ենք այս բանը Պողոսն։ Բայց հետաքրքիր մի խոսք է ստեղ ասվեց։ Ասեց, ուզում ենք, որպեսզի Աստծո շնորհքը զուր տեղը չընդունեք։ Այսինքն շնորհքը նվեր է Աստծոց, որ Աստված անձամբ քո հետ աշխատանք է հիմա տալում։ Բայց ուզում է Պողոսը, որ դա զուր չլինի։ Իսկն Տերը աշխատի մեզ հետ ու արդյունք չլինի մեր կյանքում, այն առումով, որ կամենում էր, որպեսզի մենք գայինք, հաշտվեինք, ապաշխարեինք, մտնենք իր թագավորության մեջ, դա չկատարվի։ Եվ այսպիսի խոսք է ասում, ընդունելի ժամանակում լսեցի քեզ եւ փրկության օրումը օգնեցի քեզ։ Խոսում է, որ մեզ լսում է ինքը ընդունելի ժամանակում է։ Այսինքն Աստված ժամանակ ունի մեզ համար, որ կոչվում է ընդունելի ժամանակ։ Ժամանակ, որը կարելի ասել իր ընդունման ժամանակն է։ Հատկապես այդ ժամանակն է քեզ տրված։ Քո հաջողությունը այդ ժամանակի մեջ է, որ դու այդ ժամանակում ընդունվես Աստծո կողմից։ Եվ ասում է փրկության օրը ինչ արի, լսեցի քեզ։ Իսկ սես կարելի ասել երբ է մարդը կարա մտածի, երբ է իմ ընդունելի ժամանակը Աստծո մոտ։ Որն է այն ժամանակը, որ ես կարամ դրանից հասկանամ, որ ահա հիմա եթե ես քայլ կատարեմ, Աստված ինձ ընդունելու է։ Եվ իմ փրկության օրը այդ երբ է։ Շարունակության մեջ Պողոս ասում է, ահա հիմա է ընդունելի ժամանակը եւ հիմա է փրկության օրը։ Այդ հիման ո՞րն է։ Գիտեք ո՞րն է։ Որտեղից մենք կարող ենք հասկանալ, որ իրոք այսօր նախ մենք գիտենք, այո, այսօր Աստված բոլորի համար բացել է երկնքի արքայության դռները։ Այդպես չի եղել միշտ, բայց հիմա այդպես է։ Երկրորդ էս պիտի տեսնենք։ Եթե, ասենց ասած, ուզում ենք նշանը տեսնել, հասկանանք, որ Աստված ոնց որ ասած մեզ համար մի հատ բաց դուռ է դրել փրկության, որ հաջողություն է տվել, որ մենք ապաշխարենք, իրոք քայլ կատարենք, սրանից կարող ենք իմանալ։ Եթե Տերը մեր հետ խոսում է, եթե ավետանի ճշմարտությունները մեր հետ աշխատանք է տարում, մենք այդ ճշմարտությունները կարողանում ենք գիտակցել, հասկանալ, ըմբռնել, հավատալ, այս նշանակում է, այսպես ասեմ, հենց սա մեր ընդունելի ժամանակն է։ Սա ոնց որ ասած Աստծո կողմից մի հատ հնարավորություն է։ Ապացույց, որ ես ոնց որ Աստված էս ասի, ապացույց, որ ես քեզ համար քեզ հետ գործում եմ, որ դու գազ դեպի փրկություն, սա է։ Դու սկսել ես ավետարանից հասկանալ։ Դու սկսել ես Աստծո խոսքերը հասկանալ։ Խի առաջներում չէիր կարող ըմբռնել հասկանալ, կամ խի առաջներում այդ առիթը չէր ստեղծվել։ Ոչ էլ պատահական համարիր, որ այսօր հնարավորություն ես օրինակ այստեղ ավետարանի խոսք լսես, որ սենց հնարավոր եղավ, այսքան ժամանակ գուցե չէր լսել, մեկ էլ այսօր հնարավոր եղավ լսել։ Սա ոչ մի պատահականություն չկա Տիրոջ մոտ, մեր համար կթվա պատահական զուգատիպություններ, Աստծո մոտ չկա։ Սա Աստծո գործն է, որ այսպես ասեմ, հաջողության դուռը բացել, քանի քեզ տրված է այդ դուռը, մտիր այդ դռով, քանի բաց է այդ դուռը։ Եվ գիտեք ոնց է, ընես չի, որ խանգարողներ, արգելողներ չկան։ Լավ գիտի, չարն է լավ տեսնում է, որ Աստված այս մարդու հետ աշխատանք տանելով, իրոք մարդու սիրտը սկսում է փոխվել եւ հնարավոր է այս մարդը իրենից գնա։ Նա ամեն ինչ կանի, ամեն առիթ կօգտագործի, որպեսզի
այդ ընդունելի ժամանակը, որ ասում է, ընդունելի ժամանակում չէ, լսեցի քեզ։ Այդ ընդունելի ժամանակվա մեջ մարդը ուրիշ բաներով զբաղվի։ Ոնց որ նորից վերադառամ ինեմ սկզբի կարդացածին։ Եղազարին ասում էին նստիկ էր, խմի, ուրախացի 10 օր մնաց տեղ, հետո կուղարկենք մեր աղջկան քո հետ։ Ասես չէ, այսօր ես պիտի եթամ։ Ես չեմ այդ արձակելու իմ այդ գործը։ Մարդիկ կան, իրանք էլ չեն հասկանում, որ այդ բանը օրինակի համար չարը օգտագործում է։ Այսինքն ինչ են անում։ Երբ որ դու սկսում ես հասկանալ Տիրոջ խոսքը, քո մեջ սկսում է մտքի փոփոխություն գալ, լրջանալ այդ հարցերը քո համար, կարևոր դառնալ, ու դու մտածում ես քայլ կատարելու, օրինակ կգան մարդիկ, որոնք ասենք իրանք բարի մտադրություններ ունեն, բարեկամ հարազատ մարդիկ են, ու կսկսեն քեզ կհամոզել, որ այդ ճանապարհից հետ կանգնես։ Կամ ինչ կարիք կա, որ դու գնաս տես տեղեր, տես հավաքություններ, քո տան մեջ քո համար, այսպես։ Կամ մարդը սկսում է միտք ստանալ, բայց հաճախ դա չարից է, ինչ առումով, ինչ տեսակ։ Դե օրինակի համար գործեր ունեմ, շատ կարևոր, պարտքեր ունեմ, որ պիտի աշխատեմ տա, խնդիրներ կա, որ շատ կարևոր է, ես չեմ կարող այդ հետաձգեմ, որ ոնց որ ասած տնեմ այս հարցերով զբաղվեմ, մեկ էլ այդ խնդիրներս մնա։ Այսպիսի մտքեր, այսինքն սրանք բոլորը ինչ է կատարում, որ այն բանը, հաջողության դուռը, որ Աստված բացել է, այն ընդունելի ժամանակը, որ քո համար ստեղծվել է, անցնի։ Դու թուլանաս։ Կամաց քո այդ ցանկությունն ու կարիքն էլ պակասի դեպի Աստված։ Այդ արժեքավորումը գնալով նվազի։ Մեկ էլ գա գուցե մի պատ այս բան եղել է, մարդը լավ հասկացել է, ինքը բերանով խոստովանում է, ես լավ գիտակցում եմ, որ իրոք կարիք կա, որ ես ապաշխարեմ, թե չէ կորելու եմ։ Եվ գիտեմ, որ Աստված ինձ հնարավորություն է ստեղծել ապաշխարության։ Բայց այս գործերը կա, այն գործերը կա, հետո գնացել են այդ գործերով զբաղվել են, ժամանակը անցել, մեկ էլ նայում ես միտեղ օրինակ խոսում են հավատացյալների հետ կապված, հավատքի հետ կապված վատ, այս մարդը միաբանվել վատ խոսում է, հասկանում ես, սառել է, հələ մի բան էլ հակառակության բավալացվել։ Իր այդ շանսը, հնարավորությունը, որ այդ ոնց որ ասած տակ պիտի ծեծեր, պիտի այդ քայլը կատարեց, չկատարեց։ Դե մենք վերջապես մենք չգիտենք, ոնց որ ասած մեր կյանքի րոպեներն ու վայրկյանները, մեր ապագան։ Դրա համար Տերը որ ասում է հիմա է, քանի ոնց որ ասած հասկացար, գիտակցեցիր, կարևոր քո համար դառավ, քայլը տարա, մտի Աստծո թագավորություն։ Կարող ես բան անես, ասենք մտածես հետո, բայց հետո ինչ կարողանաս հասնես։ Այնքան մարդիկ կան, որ օրինակի համար գիտեք, այսօրը կքնեն, վաղը չեն զարթնի։ Այսպես է։ Կամ մեկ էլ շատ հաճախ sense բան է կատարում, տեսել ենք։ Մարդը մի քիչ նեղության դժվարության մեջ է, մեկ էլ լուր եկավ, արի լավ գործ ենք ճարել քեզ համար։ Ու եթե ինքը գնաց, կտրվեց, այդ գործերով մեջ խորացավ, հնարավոր է որ այո, ասենք սառի, թուլանա ու կորցնի այդ պահը։ Էս էլ է շատ ժամանակ չարից լինում, ինչի համար, որ հենց նույն պատճառով ասացի, բայց եւ տենց օրինակ ունենք։ Մարդ կար օրինակ, ես ես ասեմ, իր տան մեջ իր Աստծո հրաշքը տեսավ։ Կինը ռակ էր, կրսկի ռակ ուներ, եւ Տերը բժշկեց իրան։ Բացարձակ տեսավ Տիրոջ բժշկությունը ու շատ ջերմացավ, տաքացավ, սկսեցին Տիրոջ խոսքը ու շատ լսել, քայլ կատարել։ Մի քիչ նեղություն ունեին։ Ռուսաստանից հեռու են Սիբիրի կողմերից լուր եկա, որ արի աշխատանք կա։ Հա։ Ասացինք, մնա Աստված մեծ է, եթե դու Քրիստոսին ընդունել ես քեզ Տեր, տիրություն կանի, ոչինչ մեկ չէ նեղություն քաշես։ Ավելովա դի հիմա զբաղվես քո ապաշխարության sense հիմնավորումով, հաստատվելով Տիրոջ մեջ, ավելի կայուն ու հաստատուն դառնալով, քանց թե դրա հետևից գնաս։ Ոնց է լինի Աստված կպայի։ Մինչ հիմա եկա նեղություններով ապրել ես, չէ՞ առանց Աստծո, ես կարելի ասել։ Հիմա որ Աստծո ես ընդունել, ոչինչ մեկ չէ Աստծով նեղություններով ապրել, բայց Աստված մեծ է կպայի։ Բայց չլսես մարդը։ Գնաց։ Սուրբ Գիրքը ինչ ասում, հետաքրքիր է Տեր ասում։ Քո անձի դիմաց ինչ կարող ես տալ, որ քո անձը շահես։ Իսկ եթե մարդը չարչարվի աշխատի, աշխարհն էլ շահի, անգամ այդ ամբողջ աշխարհի հարստությունն էլ տա, ինքը չի կարող դրանով իր անձը փրկի։ Դրա համար մարդու փրկության գործը
ավելի թանկ է, քան թե աշխարհի մնացած ամեն գործերը։ Հենց Տեր Հիսուս Քրիստոսը ասեց. գնացեք, աշխատեցեք այն կերակուրի համար, որ հավիտենության մեջ կմնա, ոչ թե կորչողի հետևից մենակ վազեք։ Ինչ որ ուտում ենք, ինչ որ վերցնում ենք, դա կորումը։ Բայց այն աշխատանքը, որ պիտի մեր համար կատարենք, այսինքն հավատալ Հիսուս Քրիստոսին եւ ապաշխարելու, դա հավիտենական կդառնա մեր համար, մեզանից ոչ մեկ չի վերցնի, որտեղ դրանով մենք կստանանք փրկություն, կյանք, Աստծո հետ ապրելու հավիտյան հնարավորություն եւ շատ ուրիշ բաներ, ինչպես էստեղ նշվեցել։ Ուրեմն ուշադիր լինենք, ժողովուրդ ջան, կամ շատ է լինում այսպիսի բաներ, տեսել ենք էլ մարդիկ, որոնց այդ աշխատանքը տարվում է, որ ապաշխարեն, իրանք էլ սկսել են իրոք քայլեր կատարել, եկել մարդիկ են բանանում, ասենք, հանդիպում, մեծին տարիքավորին ասում են, այ մարդ, ինչ, չես ամաչում, դու այս տարիքին գնում ես, այտենց տեղեր կամ այտենց բաների հետևից ես գնացել։ Այն ջահելներն ասում են, ամոթ չես անում, կյանքը դեմ տա, էլի կյանքը տապրի, քո համար կյանք վայել է, հետո մի բան կանես կամ Իթե էդի քո բանն է, այսինքն համեն են ասում, նրան են, այսինքն ուզում են ասեմ մի գնացեք, մի բան խորացեք, մի ընդունեք Տիրոջ ավետարանի համեմատ այդ քայլերը մի կատարեք։ Բայց մարդկար հենց իր կարելի ասել մահվան անկողնում լաց էր ելնում մեծ մարդեր, ասում էր լսեցի այտենցներին իրոք, ոնց որ իր հետ աշխատանք կատարվել էր ու Տեր իր սիրտը բացել էր, բայց քայլ չէր արել։ Հետո այդ մահվան անկողնում լաց էր ելնում։ Ես դրանց խի լսեցի։ Իմ երեխեն, որ ասում է սոված էր, մի օր իրանք հաշ չէին բերի տա, թե պետք կարող է տային էլ, դա խնդիր չի, բայց ասում է չէին տա, այդպիսի մարդիկ։ Ինձ իբր թե լավություն էին անում, ամոթանք տվեցին, թե ուր է այդում այդպիսի տեղեր։ Ես էլ ամաչեցի, սառեցի ու սառեցի։ Ուրեմն թող Տերը մեզ օրհնի, զորություն տա, ուժ տա, որ մենք նախ հասկանանք։ Մեր համար ընդունելի ժամանակ է, երբ որ մենք սկսում ենք իրոք այս հարցով անհանգստանալ ու մտածել ու հասկանալ Աստծո ավետարանը, խոսքը, բարի լուրը։ Ուրեմն հիմա պիտի դու քայլ կատարես, ոնց որ Պողոսն է ասում։ Ահա հիմա է ընդունելի ժամանակը, հիմա է փրկության օրը։ Հիմա է Տերը լսելու քեզ, ասում է, այդ ժամանակ լսեցի։ Եվ ուշադիր լինենք, որ չարը մեզ այդ թանկագին օրերից կամ այդ թանկագին հաջողությունից չզրկի, մենք անմտություն չանենք, սրան չլսենք, նրան չլսենք, սրանից չվախենանք, նրանից չվախենանք, այն ագահություն չանենք, ես իմ ինչերի հետևից գնանք ու այս գործը թողնենք կիսատ, այս ամենակարևոր գործն է, որ պիտի մինչև վերջ անենք, քանի Աստված բացել է, հաջողցրել է, Եղազարի նման ասենք, ես պիտի անեմ ու ոչ մեկին պիտի չլսեմ եւ ոչ մեկից էլ պիտի չազդվեմ։ Ուզեմ, որպեսզի սրա համար մենք աղոթ կանենք, խնդրենք Տերը օրհնի մեզ այս բանի մեջ, որ իրոք Աստծո որոշած, ասած, օրհնությունը մեր մեջ հաստատվի։ Աղոթ կանենք։